Սելյայնակիցներ բովանդակայինին բովանդակության ժամանակ ձևին եմ ուզում անդրադառնալ։ Ընդհանրապես այս պրակտիկային կարևորագույն օրենսդրական նախաձեռնությունները բերվում են հապշտապ, առանց պատշաճ հանրային քննարկման, առանց բոլոր շահագրգիռ կողմերի թեև դեմ կարծիքները լսելու։ Սա ինձ շատ հիշեցնում է Նիկոլ Փաշինյանի կառավարության 25 թվականի կատարողականի մասին հայտարարություն, հաշվետվության ժամանակ, երբ ասում են, մենք գնացել էինք ընտրությունների մի նախընտրական ծրագրով, ժողովուրդը այդ նախընտրական ծրագիրը մի կողմ դրեց եւ մեզ նոր նախընտրական ծրագիր կամ նոր հանձնարարականներ տվեց։ Այդ ոնց եղավ, ոչ ոք չգիտի։ Ոնց եղավ 21 թվականին այս կողմ դրեցին, ուրիշ բան տվեցին։ Հիմա նույնն է, քննարկման ժամանակ առաջացել է հանրային պահանջ։ Այդ հանրային պահանջը, ով ասես, որ հանրային պահանջ է։ Այսինքն, եթե մի քանի հոգի պատրաստված հարցերով գալիս են եւ այդ գաղափարը սկսում են քննարկել, Օվերտոնի պատուհան են բացում, դա նշանակում է հանրային պահանջ։ Քննարկում ա եղել պատգամավորների մասնակցությամբ, հա, պատգամավորների մասնակցությունը լավ է, կարևոր է, բայց հանրությունը չի սկսում եւ չի վերջանում պատգամավորներով։ Կան քաղաքական ուժեր, կան հասարակական կազմակերպություններ, որոնք բոլորը այս հարցով զբաղվել են, չգիտեմ, 5, 10, 20, 25 տարի։ Այդ մարդիկ բոլորն ասում են, սա այս օրենքը հակասահմանադրական է, մարդու իրավունքներին հակասում է։ Այսինքն հասարակության մեջ կա հստակ տարանջատում։ Եվ սենց կարևորագույն օրենք բերել 8-րդ գումարման ազգային ժողովի վերջի օրերին հրատապ կարգով արտահերտ նիստում, ներեցեք էլի, հասկանալի է, չէ՞, ինչ եք ուզում ստանով անել։ Շուտ անենք, մտցնենք, բրդենք, սղացնենք, անցնենք դեմոկրատիա եւ շարաչող թափանցիկության պայմաններում։ Շնորհակալություն։ Ծովինար Վարդանյան, համեցեք։